Քիչանի եւ Նորղազանչի անցած գյուղատնտեսական տարին իրարից գրեթե չեն տարբերվում։ Հողի մշակությունից ստացած արդյունքներն այս երկու համայնքներում եթե գոհացուցիչ չէին, ապա անասնաբուծության բնագավառում պատկերն այլ էր։ Առաջընթաց են ունեցել 2015 թվականի ընթացքում արձանագրված ձեռքբերումների կողքին, սակայն ունեն նաև հիմնախնդիրներ, որոնք տարիներ շարունակ մտահոգում են բնակիչներին։ Դա առաջին հերթին կապված է ջրամատակարարման համակարգի հետ։ Ջրամբարներն ու ջրագծերը, որոնք կառուցվել են նախորդ դարի 60-ականների սկզբին, վաղուց արդեն հիմնանորոգման կարիք ունեն։ Այդ և մի շարք խնդիրներ լուծում կստանան այս տարի, վստահեցրեց վարչապետը։ Ջրի այդ փոքր խողովակներ, ցեմենտ, լիզվառելի, կաշտանացան, սերմերի հետ կապված այդ բոլոր հարցերը մենք լուծում կտանք, առանձին մենք կհանդիպենք համայնքի ղեկավարների հետ և հարցերի ընթացքում կկարգավորենք և առաջարկում ենք, որ երբ որ արդեն հասունանա պահը, մենք համապատասխան և ֆինանսական և շինարարական նյութեր կտրամադրենք։ Գյուղացիներին մտահոգող հարցերի շրջանակում էր նաև Նոր Կիլիկիա թաղամասի կոյուղաջրերի անբարման հետ կապված որոշ խնդիրներ։ Թաղամասում կառուցվող առանձնատների ճակատագրով նույնպես հետաքրքրված են։ Վարչապետ Արայիկ Հարությունյանին հույս հայտնեցին, որ այդ նորակառույցներով նախև առաջ կլուծվի Քիչանում և Նորղազանչիում ապրող երիտասարդ և աճող ընտանիքների բնակարանային հարցը։ Ի դեպ, ֆինանսավորման հետ կապված Նոր Կիլիկիա թաղամասում առաջում դադարեցված է շինարարությունը։ Բայց համոզված եմ, որ մինչև ամառ ավարտենք ամբողջ շինարարությունը և ինչպես նշվեց և ինչպես խնդրվեց, առաջնահերթությունը իհարկե տրվելու է համայնքի բնակիչներին, աճող ընտանիքներին, իսկ այդ փոքր բարեկարգմա և կոյուղի հետ կապված խնդիրները ընթացքում լուծումներ կստանան։ Խոսեցին նաև գյուղատնտեսական ճյուղերի զարգացման մասին։ Վարչապետը համակարծիք չէ գյուղապետերի այն տեսակետի հետ, որ համայնքապատկան հողատարածքները բարենպաստ չեն հացահատիկային մշակաբույսերի համար։ Այդ բնագավառում ունեցած բերքատվության ցածր ցուցանիշների պատճառը ոչ թե հողի կամ եղանակի հետ պետք է կապել, այլ իրականացրած սխալ աշխատանքների հետ, ասում է Արայիկ Հարությունյանը, նաև ավելացնում. անհրաժեշտ է օգտվել գյուղատնտեսության զարգացման ուղղված պետական ծրագրերից։ Ողջունում եմ, որ ընտրում եք անասնապահության զարգացումը, բայց գիտեք, որ անասնապահություն առանց հողագործության անիմաստ է այսօր։ Ունենք ծրագրեր, պետական բյուջեից հատկացվող կերային խոտաբույսերի զարգացման ծրագիր, այսինքն նույն կորունգան կլինի, թե այլ խոտաբույսեր կլինի, դա հնարավորություն կտա անասնապահությանը լրացուցիչ խթան հանդիսացնել և ավելի էֆեկտիվ աշխատանք իրականացնել։ Հողագործության առումով համայնքի ղեկավարներն անելիքներ դեռ շատ ունեն, նշեց վարչապետը։ Մինչ աշնանացանի կամ գարանացանի մասին խոսելը, նախ պետք է խորհրդակցել համապատասխան մասնագետների հետ և տիրապետել հողի մշակման գաղտնիքներին։ Այդ բնագավառում ոչ միայն համայնքների ղեկավարների, այլև կառավարության, գյուղատնտեսության ոլորտի պատասխանատուների և շրջվարչակազմի կողմից իրականացրած աշխատանքներն Արայիկ Հարությունյանը գնահատեց անբավարար։ Որևէտև, եթե մենք ունենք համայնքային նշանակության հողեր, համայնքի հարակից տարածքներ, վարելահողեր և չի մշակում, անիմաստ է որևէ պատճառաբանություն փնտրելու և պետք է ասենք, որ այո, մենք թերացել ենք, թերացումը մենք պետք է վերացնենք և այս առումով պետք է ավելի ակտիվ աշխատանք կատարենք։ Գենադի Երեմյան, Մերուժան Մարտիրոսյան, օր